Հայաստանի մի խումբ երիտասարդ գիտնականներ այսօրերին շրջում են Հանրապետության տարբեր մարզերով ու հանդիպումներ ունենում ավագ դպրոցների սաների հետ։ Գիտնականների հերթական կանգառը Վանաձորի թիվ 5 դպրոցում էր։ Նման հանդիպումների նպատակն է ամրապնդել աշակերտների ձգտումը դեպի գիտելիքը, ներկայացնելով գիտության տարբեր ոլորտներում հասարակությանը հուզող խնդիրները ինտերակտիվ և հետաքրքրաշարժ դասախոսությունների միջոցով։ Միջոցառումը կազմակերպվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների շրջանավարտների ասոցիացիայի կողմից Հայաստանի կրթաթոշակառուներին հատկացված դրամաշնորի շրջանակներում։ Պատակ ունենք շրջանների դպրոցում տարածել գիտական մշակույթը սեմինարների տեսքով, մի խումբ երիտասարդ գիտնականներ, այցելում ենք տարբեր գյուղեր և քաղաքներ և ներկայացնում ենք սեմինար, որոշ հարցեր, որոնք հուզում են թե հասարակությանը, թե երեխաներին, թե գիտությանը, որպեսզի շահագրգռենք երեխաներին գնալ դեպի կրթություն, այնուհետև դեպի գիտություն։ Հանդիպումների սկզբում, որպես կանոն, աշակերտների գիտելիքները ներկայացվելիք թեմաների վերաբերյալ գնահատվում են թեստի միջոցով։ Վանաձորում երիտասարդների խմբի մեջ ներառված գիտության թեկնածուները, ասպիրանտներն ու մագիստրոսները ներկայացրեցին գիտության դերը աշխարհի և մասնավորապես Հայաստանի համար։ Հայ գիտնականների ձեռքբերումներն անցյալում և ներկայում խոսեցին էներգետիկ ռեսուրսների կարևորության, գլոբալ տաքացման տարբեր վարկածների և հնարավոր վտանգների, սննդային հավելումների հատկությունների, տեղեկատվական տեխնոլոգիաների առավել արդյունավետ օգտվելու հնարավորությունների մասին։ Ավագ դպրոցի երեխաներին մասնագիտական կողմնորոշման համար որոշակի ուղղություն տալու նպատակով զրուցեցին աշակերտների հետ։ Հայաստանը, մեր սիրելի հայրենիքը, միշտ էլ գիտությամբ փայլել է դեր խորթային տարիներին, ուղղակի սոցիալական, տնտեսական դժվարությունների պատճառով այսօր որոշ չափով մենք ետ ենք մնում, բայց ունենք հրաշք երեխաներ, որոնք համապատասխան միջավայրի դեպքում ուղղակի փայլում են։ Եվ այդ միջավայրը պետք է իրոք դպրոցը լինի առաջին հերթին, դպրոցում է պետք նրանց մեջ ստեղծել այդ հետաքրությունը, և այսօրվա մասնակից այս գիտնականները այդ հարցում մեզ բավականին օգնում են։ Աշակերտներն ակտիվ էին սեմինար քննարկումների ընթացքում պատասխանում և առաջադրում էին հետաքրքիր հարցեր, արտահայտում իրենց կարծիքները, նրանց ցանկությունը մեծ էր կրկին հանդիպելու երիտասարդ գիտնականների հետ։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն Այսօր, Լոռի։